ԽՊՏՈՒՅՏ մրցանակներ աջարաբեթու։ Խաղաս լոթեր։ Պտտիր հաջողության անիվն ու ստացիր շահումդ կրկնապատկելու հնարավորություն։ Աջարաբեթ.am միշտ ստացիր ավելին։ Բարև ձեզ, եթերում 24 TV-ի հարցազրույցն է, տաղավարում այս պահին իմ զրուցակիցն է ազգային ժողովի նախկին փոխնախագահ հանրապետական Էդուարդ Շարմազանովը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Շարմազանով, Երևանից մեկնարկել է այսօր կրկին վերսկսվել է Քոչարյանի եւ Հիմնոսների գործով դատական նիստերը, դրան զուգահեռ դատարանի շենքի առջև բողոքում են մի կողմից Ռոբերտ Քոչարյանին աջակցողները, մյուս կողմից նրանք, ովքեր որ չեն սատարում Քոչարյանին։ Ընդհանուր առմամբ այս իրավիճակը ինչպես է գնահատում եւ այս բողոքի ակցիաները կարող են արդյոք խոչընդոտել արդարադատության իրականացմանը։ Առհասարակ Արցախի առաջին նախագահ եւ Հայաստան Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի դեմ կալանքը եւ քրեական գործը ես եմ, մեր քաղաքական ուժը, որպես քաղաքական ունենք որակել, դա քաղաքական վրեժխնդրություն է եւ մեկ անգամ չէ, որ պաշտոնապես հայտարարել ենք, որ Ռոբերտ Քոչարյանը քաղաքական բանտարկյալ է, սա ակնհայտ երևում է եւ ձայնագրություններից հայտնի, սա ակնհայտ երևում է եւ Նիկոլ Փաշինյանի հայտարարություններից, որտեղ ամեղության կանխավարկածը կոպիտ խախտվում է, եւ ակնհայտ երևում են նաեւ այն բազմաթիվ իրավական պնդումներից, որոնք արում են փաստաբանները։ Ես եւս մեկ անգամ կարող եմ փաստել, որ Ռոբերտ Քոչարյանի դեմ իրականացրած գործը դա ոչ այլ ինչ է, կան քաղաքական հետապնդում եւ քաղաքական վրեժխնդրություն, սա այն մասնավոր կարծիքն է եւ մեր քաղաքական ուժի, իսկ այն, որ Ռոբերտ Քոչարյանի աջակիցները դատարանի առջև բողոքի ակցիա են անում, դա սահմանադրությամբ դրանց տրված լիազորությունն է, առավել եւս եթե սասնա ծռերը, որոնք ահաբեկչության ակտ են իրականացրել, նրանք ունեն աջակիցներ, Ռոբերտ Քոչարյանը կունենա եւ կունենա, եւ դրան շատ բնական եմ համարում, ոչ բնական եմ համարում այն հիստերիան, որը կա իշխանական շրջանակներում, որոնք ամեն ինչ անում են, որպեսզի փոքրիկ արճակատումներ լինեն, իրենք էլ իրենց կոմունակիստներին են ուղարկում, ես կարծում եմ, որ այդ փոքրիկ բախումները որևէ լավ տեղ չեն կարող տանել, մեր հանրապետությունը առհասարակ պետք չի որևէ բախում, դա մարդկանց իրավունքն է, յուրաքանչյուր անբաստանյալ իրավունք ունի նրա կոմունակիստները գնան եւ բողոքի ակցիաներ անեն։ Հիմա մյուսներ, որ ուղղորդված անում են, հետո ինչ, հիմա ոստիկանները պետք է մեջտեղում կանգնեն, այնպես քանի օր են շառնակվելու։ Ես կրկնում եմ, Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ իրականացած քրեական գործը դա քաղաքական աստաղ ունի հստակ։ Իշխանությունները հայտարարում են, որ երկրում քաղբանտարկյալներ չկան, հանրապետականի հստակ պաշտոնական դիրքորոշումն այն է, որ քաղբանտարկյալներ կան Հանձին Քոչարյանի։ Նախկինում էլ հանրապետական կուսակցության իշխանության տարիներին հայտարարվում էր, որ երկրում քաղբանտարկյալներ չկան, ընդդիմադիրները ամեն անգամ ասում էին հակառակը։ Դուք նախկինում որևէ բումերանգի էֆեկտով հակառակն է պատտվել։ Հիմա իշխանություններն են հայտարարում, որ քաղբանտարկելներ չկան, դուք եք դա ասում, նախկինում հակառակն է։ Դրա մեղավորը հանրապետականը կամ նախկին իշխանությունը չի, դրա մեղավորն ու քաղաքական պատասխանատուն հենց ինքը Նիկոլ Փաշինյանն է։ Նախկինում չի եղել նման ձայնագրություն, երբ իրավապահ մարմինների ղեկավարներն ու պետության ղեկավարը հերախոսով պայմանավորվում էին, ինչպես դատապարտեն, ինչպես նստեն, քանի օր նստացնեն, երկու հապ գլխավոր քարտուղարի խաչատուրովին բռնեն, որ խելքը գլուխը գա, դատավորին հրահանգ տան, նախկինում նման ձայնագրություններ եղել են, նախկինում պետության ղեկավարը, դուք տեսել եք, կամ Տեր Պետրոսյանը, կամ Քոչարյանը, կամ Սերժ Սարգսյանը երբևէ հանրապետության հրապարակում միտինգներ անեն եւ առանց ամեղության կանխավարկածը հաշվի առնելու, առանց դատանի վճռի մարդկանց հանցագործ անվանեն, կամ ասեն, այս գործը բացահայտված է ամբողջությամբ, քանի դեռ դատանի վճիռ չկա։ Ես ամբողջ պատասխանատվությունը հենց Փաշինյանի վրա ենգնում եւ նա քաղաքական թիմի, եթե չլինեն այդ ձայնագրությունները, եթե չլիներ օգոստոսի 17-ի եւ դրան հաջորդած Փաշինյանի միակողմանի ամեղության կանխավարկածը մերժող հայտարարությունները, բնականաբար մենք դժվար թե ասենք, որ այստեղ կա քաղաքական գործոն, բայց հենց ինքը քաղաքական հայտարարությունը Նիկոլ Փաշինյանի գալիս է նապատուցելու, որ այո, եւ այդ հայտի ձայնագրությունը մեր երկրում կա քաղաքական բանտարկյալ, եւ այդ քաղաքական բանտարկյալի անունը Ռոբերտ Քոչարյան։ Պարոն Շարմազանով, բայց եթե սա լիներ քաղաքական վրեժխնդրություն, ի՞նչ եք կարծում, արդյոք միայն դա կիրագործվեր Քոչարյանի պարագայում կամ Քոչարյանի դեպքում, չէ՞ որ նրանք առաջին հերթին մերժում էին Սերժ Սարգսյանին կամ նախորդ համակարգին, անընդհատ խոսում էին այս կամ այն պաշտոնյայի մասին, ինչու միայն պետք է Քոչարյանին նկատմամբ։ Իսկ ինչա դուք չեք տեսնում հանրապետական գործակցության նկատմամբ քաղաքական հետապնդում եւ ատելություն։ Նիկոլ Փաշինյանը իր ամբողջ 1 տարվա գործունեությունը նվիրել է նախկին իշխանությունների վարկաբեկելով, մի տարի է ինքը դեռ իշխանությունն է եւ
ասուլիսները հրավիրում, երկու ասուլիսը հրավիրել, մեկը 4.5 ժամ, մեկը 6.5 ժամ, 11 ժամ խոսել է, 11 ժամից 10 ժամը նվիրել է նախկին իշխանություններին, ատելություն սերմանելով, հիմա հեղափոխական ու հակահեղափոխական է մանգալիս, այ աղբեր ջան, արդեն մի տարի է դու ես իշխանություն, դու քո քաղաքական օրակարգը պետք է ներկայացնես, ինչքան կարելի է խոսել նախկին իշխանություններից, կամ ինչքան հենց տեղը նեղվում է, ասում ես Աթալանչյան, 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 թող դատանը որոշի։ Ես էլ եմ ուզում տեսնեմ ով է Աթալանչի, բայց քանի դեռ դատանը չի որոշել եւ դատավճիռը ուժի մեջ չի մտել, որևէ մեկը, որևէ մեկի նկատմամբ իրավունք չունի նման անպատասխանատու հայտարարություններ անել եւ Նիկոլ Փաշինյանը իր ոչ մեկ տարվա գործունեությունը նվիրել է նախկին իշխանություններին վարկաբեկելով, ատելություն սերմանելով, հիմա էլ եկել է իշխանություն, հիմա էլ է ասում է փողոցով նոր հեղափոխություն կանեմ, հերիք է մեր հասարակությունը բաժանենք հեղափոխականների ու հակահեղափոխականների, այս մեկ տարվա գործունեությունը մի բանի մասին է խոսում, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը դժբախտաբար, բոլորիս համար դժբախտաբար, անկախ նրանից երբ սատարում եմ թե չէ, չունի քաղաքական օրակարգ, Նիկոլ Փաշինյանը չունի ոչ քաղաքական օրակարգ, ոչ ներքաղաքական օրակարգ, ոչ արտաքին քաղաքական օրակարգ, ոչ էլ որևէ հայեցակարգ։ Եվ հենց դա է պատճառը, որ նա իր ողջ ուշադրությունը եւ հասարակության ողջ ուշադրությունը սևեռում է դեպի նախկին տեսարաններ իրականացնել։ Ձեր գրառումներից մեկում հետեւյալ միտքն էի արտահայտել, որ մեր ազգային խայտառակությունն ու ամոցն է, որ Արցախի հանրապետության առաջին նախագահը եւ Հայաստանի հանրապետության երկրորդ նախագահը, այդ թվում Արցախի հերոս Ռոբերտ Քոչարյանը անազատության մեջ է։ Ինձ հետաքրքիր է, իսկ արդյոք ավելի մեծ ամոթ եւ խայտառակություն չի լինի, եթե նրա մեղքը հաստատվի դատարանում։ Իմ կարծիքները հիմնված են փաստերի վրա, այլ ոչ թե զգայական աստիճանի, այլ ոչ թե նրա վրա, որ Նիկոլ Փաշինյանի փողկակը կամ թրաշին դուրը գալիս է կամ չի գալիս, կամ նրա արտահայտության ձևը։ Ես խոսում եմ փաստերով, ես ասում եմ Ռոբերտ Քոչարյանին առ այսօր եւ որևէ մեկին մարտի 1-ի 10 զրույցի հետ կապված որևէ մեղադրանք առաջադրված չէ։ Ես ասում եմ, որ ես չեմ մտնում իրավական բաների մեջ, ես ասում եմ, որ երկրորդ նախագահը, Արցախի առաջին նախագահը, այդ ինչ խոչընդոտ պետք է հանդիսանար գլխավոր դատախազության եւ դատարանի վրա, որ մինչեւ դատարանի վճիռը կամ գրավով կամ Արցախի երկու նախագաների միջնորդությամբ կամ ստորագրությամբ չհեռանալու մասին պայմանով լիներ ազատության մեջ։ Ես չեմ խոսում իրավական կատեգորիաներից, այդ ինչպես է լինում, որ կառավարության ներկայացուցիչը կամ Նիկոլ Փաշինյանի կողմից նշանակված գործող պաշտոնյան, որի նկատմամբ կա քրեական գործ, ինքը չի կալանավորվում, բայց գործ մեղադրյալի կարգավիճակ ունի, իսկ երկրորդ նախագահը, որը որևէ լեցակ չունի ազդելու ոչ գլխավոր դատախազի, ոչ դատավորի վրա, անազատության մեջ է, ո՞րն է դրա պատճառը։ Ասում են ֆինանսական լծակներ կարող է օգտագործել, վերջո ստորագրությամբ չհեռանալու մասին այդ փաստարկը որ բերում եք, մենք տեսնում ենք, որ շատերը, որոնք եւս այլ քրեական գործերով են անցնում կամ մեղադրյալի կարգավիճակ ունեն, երկրի տարածքը լքել են։ Ռոբերտ Քոչարյանը շատերը չի։ Ռոբերտ Քոչարյանը Հայաստանի երկրորդ նախագահն է, որը ինքն է արտասահմանից վերադարձել Հայաստան։ Եթե նա նպատակ ունենար հեռանալ Հայաստանից, հեռացած է, ինչի՞ վերադառնում։ Եվ ես կարծում եմ, որ այստեղ ես շատ պարզ եմ փաստերով խոսում։ Ռոբերտ Քոչարյանը չէր, տեղը Պողոս Պողոսյանը լիներ, ես նույն բանն էի ասում, ես խոսում եմ փաստերով։ Իսկ Նիկոլ Փաշինյանը փաստերը դելա մի կողմ, ասել է օգոստոսի 17-ին հայտարարել է, մարտի 1-ը բացահայտված է։ Բացահայտված է, թե չէ։ Ուրա։ Ինչի՞ չի բացահայտել։ 10 զրոյի հետ կապված, որևէ մեղադրանք որևէ մեկին առաջադրված է։ Սա է խնդիրը, Նիկոլ Փաշինյան քաղաքական գործիչը չունի օրակարգ, ինքը խոսում է բացառապես զգայական մակարդակով, մեկին սիրում է, մեկին չի սիրում, դա էլ պրոբլեմն է, ում սիրի, ում չսիրի, ում հարգի, ում չհարգի, բայց ինքը պետության վարչապետ է ու ինքը պարտավոր է իրականացնել իր գործառույթները բացառապես Հայաստանի Հանրապետության սահմանադրության շրջանակներում և ինքը բոլորի վարչապետն է, բոլորի վարչապետն է, և նա պետք է իր գործողությունները իրականացնի օրենքին համաձայն, իսկ ինքը խստորեն խստորեն արդեն մի քանի անգամ ոչ միայն այս գործով անցել է օրենքի լիազորությունները։ Ինչն է ստիպել Քոչարյանին խոսելու կրկին եւ կրկին ակտիվանալու, փորձելու իր քաղաքական օրակարգը ներկայացնելու, հայտնի հարցազրույցին վստահ եմ ցանոթ է Գրոյթերզին տված հարցազրույցում, նա ասել էր, որ պատրաստվում է միավորել այս իշխանություններին դեմ հանդես եկող քաղաքական ուժերին եւ լուրջ ընդդիմություն կազմել։ Անդիմադիր դաշտը արդյոք կարող է միավորվել մեկ ուժի կամ մեկ անձի շուրջ։ Եթե խոսքը հանրապետականին է միավոր վերաբերում, հանրապետականը երբեք որևէ անձի շուրջ չի միավորվում, հանրապետականը միշտ միավորվում է իր գաղափարախոսության շուրջ։
Հանրապետականը դեռևս մեր ակունքները գալիս են 60-ականներից, դեռևս ազգային միացյալ կուսակցությունից, Հայկաս Խաչատրյան, Աշոտ Նավասարդյան, այնուհետև Անդրանիկ Մարգարյան, Ստեփան Զատիկյան, Ռազմիկ Զորհաբյան, Վազգեն Ղարախանյան, 79 թվականին Աշոտ Նավասարդյանը ստեղծել է անկախության բանակը, այնուհետև մենք 90 թվականին ստեղծեցինք հանրապետական կուսակցությունը եւ հանրապետական կուսակցության հիմքը եղել է ազգային գաղափարախոսությունը, ազատագրական պայքարը, անկախության պայքարը եւ մենք միշտ միավորված ենք եղել մեր գաղափարի շուրջ։ Մենք ունեցել ենք հզորագույն լիդերներ՝ Աշոտ Նավասարդյան, Անդրանիկ Մարգարյան, Վազգեն Սարգսյան, Սերժ Սարգսյան այսօր, բայց մենք երբեք չենք միավորվել անձի շուրջ։ Մենք միավորում ենք գաղափարի շուրջ եւ ես օգոստոսի 28-ին հայտարարություն եմ հարցազրույց եմ տվել հատվամիջոցներին եւ հստակ նշել, որ նույն Ռոբերտ Քոչյանի հետ կապված, ասել եմ այո, իմ կարծիքով Ռոբերտ Քոչյանը անելիք ունի քաղաքականության մեջ եւ նա մեծ անելիք ունի ըստիս, բայց միավորվել չմիավորվելու խնդիրը մենք բոլոր մենք ունենք մեր քաղաքական օրակարգը, բոլոր նրանք ում քաղաքական օրակարգը կհամակնի Հայաստանի Հանրապետական Կուսակցության քաղաքական օրակարգի հետ, ես չեմ բացառում համագործակցությունը, բայց մենք ոչ թե ինչ որ մեկի շուրջ պետք է համախմբենք, մենք համախմբել ենք մեր քաղաքական օրակարգի շուրջ, Հայաստանի Հանրապետական Կուսակցությունը ինքը ամենաազդեցիկ արտախորհրդանական քաղաքական ուժն է։ Մենք 4-րդ քաղաքական ուժն ենք Նիկոլ Փաշինյանի կազմակերպած խայտառակ ընտրություններով։ Մենք ունենք 60,000 քվյարկած մարդ, մի 160,000 մարդիկ կան, որ իրենք ընտրության չեն գնացել, բայց առնվազն 60,000 քաղաքացի ձայն է տվել Հայաստանի Հանրապետական Կուսակցությանը։ Եվ արտախորհրդանական ուժերից ամենամեծականակ, ամենալայն ընդդրազանգված ունեցող քաղաքական ուժն ենք։ Մենք չենք սպասում որևէ մի քաղաքական ուժի պայքարի, որ մենք նոր պայքար ենք։ Նիկոլ Փաշինյանի քաղաքական հեղաշրջմանը միակ քաղաքական ուժը, որ դեմը հանդես եկել, դա Հայաստանի Հանրապետական Կուսակցությունն է։ Երբ որ ես եւ մի քանի ինկերներ ապրիլի 23-ից հետո քննադատում էին հեղաշրջումը, իշխանապողությունը, իշխանազավթումը, Նիկոլ Փաշինյանի բռնի եւ դիկտատուրայի տանող քաղաքականությունը, շատերը պատերի տակ լռում էին։ Հիմա այսօր նոր սկսել են խոսել։ Հանրապետականից ավելի լավ որևէ մեկ օրակարգ չի ներկայացել։ Բայց եթե տեսականորեն նայենք համագործակցություն, ես չեմ բացառում Ռոբերտ Քոչյանի այլ քաղաքական գործիչների եւ այլ քաղաքական ուժերի հետ համագործակցությունը, եթե մեր օրակարգերը համընկնեն։ Իսկ մեր օրակարգերը առնվազն Արցախի հարցում, ազգային ավանդական արժեքների պահպանման հարցում, տնտեսության զարգացման հարցում, տնտեսական աճի նվազման հարցում, ցեղասպանության միջազգային ճանաչման հարցում, քրիստոնեական արժեքների պահպանման հարցում եւ առհասարակ ազգային գաղափարախոսության շուրջ ես կարծում եմ, որ այդքան էլ հեռու չեն եւ համընկնում են։ Օրերս Արցախում տեղի ունեցավ դաշնակցության կազմակերպած Հայաստան-Արցախ ռազմավարական դաշինք ֆորումը, որտեղ ավելի շատ ներկայացված էին անձինք կամ քաղաքական ուժի ներկայացուցիչներ, ովքեր որ դեմ են այս իշխանություններին, այդպես մեկնաբանեցին քաղաքագետներն ու վերլուծաբանները։ Դրան զուգահեռ նաև տարբեր խոսակցություններ են այս օրերին շրջանառվում, որ Արցախի իշխանությունների եւ Հայաստանի իշխանությունների միջև որոշակի տարաձայնություններ կան, ինչ-ինչ առումով Արցախի իշխանությունները փորձում են խառնվել Հայաստանի ներքին կյանքին կամ ներքին խնդիրներին, որպես օրինակ բերում էին Արցախի նախկին եւ ներկա նախագահների դիմում կոչը Հայաստանի իշխանություններին կամ դատախազությանը, որպիսի իրենք ժամանակավորապես կամ կալանքի ձևը փոխեն Ռոբերտ Քոչյանի երատոնին մասնակցելու համար։ Այս գործընթացները դուք ինչպես եք գնահատում եւ նաեւ հաշվի առնելով, որ վարչապետը Ստեփանակերտից վերադառնալուց անմիջապես հետո Facebook-յան իր էջում գրառում է կատարում բավականին ուշագրավ գրառում, թե ուշագրավ չէ, խայտառակ գրառում, թե եթե Արցախում որևէ մեկը փորձի հակահեղափոխության օջախ ձևավորել, հենց ինքը Արցախը կդառնա հեղափոխության օջախ։ Գործընթացները եւ երևույթները ինչպես է գնահատում։ Շնորհակալ եմ Արցի համար, շատ կարեւոր հարց է։ Նախ Արցախն ու Հայաստանի Հանրապետությունը միանց միջև բաժանար գծեր քաշել, դա պետական դավաճանություն է, անկախ նրանից ում կողմից արվի։ Առհասարակ պետական դավաճանություն է հասարակությունը սևերի եւ սպիտակների բաժանումը, հեղափոխականների եւ հակահեղափոխականների բաժանումը։ Սա մեկ։ Հիմա հերթով գանք, քանի որ հարցը բավականին ծավալուն է։ Արցախի ու Հայաստանի միջև եւ ներքին գործերին խառնվելու մեղադրանք պետք է ուղղել ոչ թե Արցախի իշխանություններին, այլ առաջինը դարել Նիկոլ Փաշինյանը, երբ որ պարլամենտական ընտրությունների կամպանիայի ժամանակ մատեր թափ տալիս Արցախի իշխանությունների վրա, որոնք իրենց կարծիքներին արտահայտել Նիկոլ Փաշինյանի քաղաքական գործընկերոջ շատ անհաջող հայտարարության վերաբերյալ, որտեղ նշվում է, որ այս Թավշյա հեղափոխությունը ոչ պակաս կարևոր է կամ ավելի կարևոր է, քան Արցախյան հերոսամարտը, եւ բնականաբար մարկազմոտ կար
բնական ընդվզում։ Եվ դրանի պատասխան Նիկոլ Փաշինյանը շատ խիստ գնահատականներ տվեց, եթե խառնվել նայեք ինչի է խառնվում, սա մեկ։ Երկրորդը, բարոյական իրավունք ունեն Արցախի երկու նախագահները, Արկած Եղուկասյանը և Բակո Սահակյանը, միջնորդել Հայաստանի իրավապահ մարմիններին, որպեսզի մայիսի 9-ին Շուշի ազատագրման տարեդարձին, Շուշի ազատագրման և առհասարակ Արցախյան հերոսամարտի ղեկավարներից մեկին Ռոբերտ Քոչյանին, որը նաև Արցախի հերոս է և Արցախի առաջին նախագահն, որպեսի խափանման միջոցը փոխեն։ Նրանք իրավական բան չեն խնդրել, նրանք խափանման միջոցի ասել են փոխել, կամ մասնակցի այդ մի քանի օր, հետո պետք լինի դուք որոշեք, բայց խնդրանքը դա է եղել։ Նրանք չեն ասել Ռոբերտ Քոչյանի, նրանք իրավական միջամտություն ունեն, թե չունեն, իհարկե ունեն։ Եվ ես չեմ հասկանում Նիկոլ Փաշինյանի հայտարարությունները, Արցախում հեղափոխություն կանեմ, հեղափոխական, հակահեղափոխական, ես լավ չեմ հասկանում, և այս մարդ ուզածը ինչն է, ասինքն լավ, բոլորը պետք է, ինքը Հիտլերն է նոր, ինքը Ստալինն է, ինքը Բերյանն է, ինքը Ֆրանկոն է, թե Պինոչետը, ինքը կարծում է, որ բացի Իրանից որևէ մեկ իրավունք չունի գնալու Արցախ, որևէ մեկ իրավունք չունի կարծիք արտահայտի, որևէ մեկը իրավունք չունի այլ կարծիք արտահայտի, ասինքն Սերժ Սարգսյանը Արցախ չգնա, Ռոբերտ Քոչյանը չգնա, մեկ ուրիշ հերոսներ չգնա, մենակ ինքը գնա, դա ինչ գրառում է, ինչ հեղափոխական, ինչ հակահեղափոխական, ինչ Արցախի օջախ, Արցախում հեղափոխություն կանեմ, իրան ասեք, որ Արցախը 88 թվականին է հեղափոխություն արել, երբ որ դու դպրոց էիր գնում իմ հասակակիցների հետ միասին, Արցախի ժողովուրդը այդ հեղափոխությունն արել է, եւ ամբողջ այս ժողովուրդը, եւ անթույլատրելի է, կրկնում եմ, այս իրանց դեմփույի հեղափոխությունը համեմատել Սարդարապատի ճակատամարտի, համեմատել Արցախյան հերոսամարտի, այն ինչ որ անում է Նիկոլ Փաշինյանը այսօր, սա անթույլատրելի բան է։ Լավ, պետության ղեկավարը գնա Արցախ, մայիսին իմ մասնակցի, ես ինչքան տեսա ինքը նորմալ Շուշիում Քոչարի էր պարում, ուրախ զվարթ, իր տղայի հետ, բարի ծառայություն իր տղային ու բոլոր մեր զինվորներին, հետ վերադարձավ, հետ գրառում ես որներ, լավ, լրջություն պտի լինի, թե չէ դու պետության ղեկավար ես, ինքը երկրի վարչապետ է, ինքը լրագրող չի, ինքը կաֆեի աշխատող չի, որ ինչ-որ մեկից նեղանա միա գրառում գրի, ինքը պետության ղեկավարն է, ինքը պտի իրան հաշիվ տա ինչա գրում, իր գրածները ամբողջ աշխարհում են կարդում։ Այսօր համահայկական թիմի գաղափարը դա Արցախի հայկականությունն է, Արցախի անկախությունն է, Արցախի միջազգային ճանաչումն է, եւ ողջ հայության հայաստ ուղղված Արցախ։ Մենք ունեցել ենք, երբ որ ես եղել եմ ազգային ժողովի փոխնախագահ, չգրված օրենք, մեր բոլոր ընդդիմադիր գործընկերների հետ, ուրեմն Նիկոլի հետ Փաշինյան, բոլորի հետ, որ Արցախում հայկահայաստանյան ներքաղաքական հարցեր չեն քննարկում, որ Արցախում պետք է լինի միասնություն, ընդդիմություն թե իշխանություն, Հայաստանի սահմանացան հարաբերության, մտանք Արցախ, ըստեղ բոլորս պետք է միասնական լինենք, նույնը մեր բոլոր պատվիրակությունները, ՀԱՊԿ-ում կլինի, ԱՊՀ-ում կլինի, ԵԽԽՎ-ում կլինի, ԵՀԿ-ում կլինի, անկախ ուսակցական պատկանելությունը պետք է միասնական լինենք, հիմա ինքն է բաժանարար գծերը քաշում, ինքը պետության ղեկավարը, ղեկավարը պետք է համերաշխություն կարողի, այսինքն ես մի հատ հարց եմ ուզում ձեզ տալ և մեր հեռուստադիտողներին, Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը պետք է գործի, թե չպետք է գործի, Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ յուրաքանչյուր քաղաքացի իրավունք ունի օրենքով սահմանված կարգով իր կարծիքն ու իր գործունեությունը իրականացնել։ Հիմա ինչ Նիկոլ Փաշինյանը պետք է պրոպոստ տա, լավ է, բանա ֆաշիստական Գերմանիան, ով գնա Արցախ, ով չգնա, ով ում հետ բարևի, ով ում հետ բաժակ չկտրեցնի, դա ինչ ասելու բան է։ Եթե կամ ինչ հանշանակում, եթե հեղափոխա, ասենք ես Էդուարդ Շարմազանով, Հայաստանում ապրելու իրավունք եւ գործելու իրավունք ունեմ, թե չէ։ Չի որևէ մեկը կարա հարցականի տակ դնի։ Իսկ հետո ով ասել, որ իրանք իրավունք ունեն իրենց կարծիքն արտահայտեն, ես եւ իմ նմանները չունեն։ Ասենք ինչ բոլորը պետքա ծափահարեն մեր օրյա բռնապետին, իմ հավար սա չի հասկանալի։ Ընկեր ջան, եկել ես իշխանություն, դուք օրակարգը ներկայացրու։ Սա ամբողջությամբ խոսում է մի բանի մասին։ Նիկոլ Փաշինյանը դարձել է վարչապետ ու չգիտի ինչ անի։ Ինքը միայն մարդ բռնելով է զբաղված, մարդկանց դատապարտելով է զբաղված և հակահեղափոխական հեղափոխություն։ Լավ է, ժողովուրդ ուզում է խնդիրների լուծում, որ տնտեսությունը գահավիժում է, Արցախյան հարցում չունի հայեցակար, կանգնում ասում է, թող ժողովուրդը ասի ինչպես լուծեմ։ Սա քաղաքական ամբողջունակությունն է, հասկանում եք, որևէ երկրում ղեկավարը չի ասում ժողովուրդը թող ասի, բոլոր երկրներում քաղաքական էլիտան, քաղաքական գործիչները, Տեր Պետրոսյանն իրենը, Քոչյանն իրենը, Սերժ Սարգսյանը հանրապետականն իրենը, Նիկոլ Փաշինյանն իրենը, այլ քաղաքական ուժեր իրենցը, դաշնակցությունը, իրենց կարծիքն են ներկայացնում, իրենց հայեցակարգն են ներկայացնում արցախյան հարցի վերաբերյալ, և ժողովուրդը թող ընտրի, բայց մարդը գնացել է ընտրության առանց արցախյան հայեցակարգի,
խոսել է ասֆալտին փռելու, վզից բռնելու, հակահանրապետական, հանրապետական, ու տենց եկել է իշխանության։ Այսօր եկել ասում է, դուք ինձ ասեք, ինչ անեմ տենց։ Իսկ եթե վաղը ժողովուրդը ասի, գնա Բաքուն գրավի կամ գնա Էրզելումը հետ վեկավ, գնալու է։ Եթե վաղը ժողովուրդը ասի, 7 շրջանը դու պետք է տա, լավ, ինքը պետք է ասի, ամբողջ աշխարհը։ Այսպես ժողովրդավար մոտեցում չէ, ոչ, դա ամբողջավարական մոտեցում է։ Ժողովրդավարական մոտեցումը, երբ որ քաղաքական էլիտան, ինքը քաղաքական կուսակցությունն ու քաղաքական գործիչներն են չի համարեն։ Այնա մեր բանի, մեր հարևան Արտուրիկը կամ Գոկորիկը կգնան ասել ժողովուրդ ջան, ինչ եք ուզում, ես կգամ կանեմ։ Բա քաղաքական գործիչն չի համարեն, որ ինքը իր քաղաքական հայեցակարգը ներկայացնի հարությանը, հարությունը տեսնի եւ ինքը ընտրի։ Բա քաղաքական հակառակ դեպքում քաղաքական կուսակցությունն ու քաղաքական գործիչները պետք չեն։ Բա քաղաք ամբողջ աշխարհը պատկերացնում եք, Տրամպը գնա ամերիկացիքին ասի, Մեքսիկայի հարցը ո՞նց լուծեմ։ Ես լուծում չունեմ, դուք ասեք։ Ռուսաստանի հետ հարաբերությունները ո՞նց ասեմ, կամ Պոմպիոն, կամ Պուտինը կամ ինքը ասի, ժողովուրդ ջան, Հյուսիսային Կորեայի ղեկավարը հետ հանդիպեմ, թե չհանդիպեմ։ Ճապոնիա, Կուրիլյան կղզիների հարցը ո՞նց լուծեմ։ Պետությունը պետք է հայեցակարգ ունենա։ Քաղաքական ուժերը նրա համար են, որպեսզի ժողովրդավարությունը դա մրցակցություն է, որը բաց է մասնակցության համար։ Մենք պետք է տարբերենք ժողովրդավարությունն ու ամբողջավարությունը։ Նիկոլ Փաշինյանը գնում է ամբողջավարական ճանապարհով։ Ինքը լուծում չունի, ինքը հայեցակարգ չունի։ Կոնկրետ փաստերով եմ խոսում, որ չասեն Շարմազանովը մեր կապանուց հայտարարությունյանում։ Մարտը մի տարի առաջ մայիսին ասել է. Արցախը պետք է ամեն ինչ անելու են, որ վերադառնա բանակցությունների սեղան։ Վերադարձավ, ոչ չվերադարձավ։ Եթե մի տարի առաջ համանախագահները պաշտպանում էին հայկական կողմերի դիրքորոշումը, դե պաշտպանական հայտարարություններով, ապա դժբախտաբար այսօր համանախագահները իրենց հայտարարությամբ ապտակացրին Նիկոլ Փաշինյանին, եւ այլևս ինքը տենց խիստ չի խոսում Արցախի վերադարձի մասին։ Ավելին, եթե 1 տարի, 2 տարի առաջ մեր իշխանության շրջանում մենք Նիկոլ Փաշինյանին տվեցինք ժառանգություն, տվեցինք բանակցային դաշտում Վիեննա, Սանկտպետերբուրգ եւ Ժնև, այսօր ինքը մսխեց էլ Վիեննա, Սանկտպետերբուրգ եւ Ժնևը։ Իսկ այդ Վիեննա, Սանկտպետերբուրգից եւ Ժնևից բողոքում էր Ադրբեջանը, բարձր դրամապանությունն է։ Եթե մի բանից բողոքում Ադրբեջանը, ուրեմն դա մեզ ձեռնտու է։ Մեր իշխանության օրոք Ալիևն է ասել, որ իրեն համանախագահները համոզում էին կամ ստիպում էին, կոնկրետ բառը չեմ հիշում, բայց առաջարկում էին ճանաչել Արցախի անկախությունը։ Այսօր համանախագահները անում են հայտարարություն, որից դժգոհ հայկական կողմերը։ Խոսքը սրա մասին է, սա լավ է թե վատ է։ Թող Նիկոլ Փաշինյանը լավ բան անի, գովեն, բայց թող մի հատ լավ բան ասի։ Արցախյան հարցում ինչ արել։ Գնում է ԵԽԽՎ-ում հայտարարություն անում իր Թավշյա հեղափոխությունից 10-15 րոպե խոսում է, գովում է, ցեղասպանության միջազգային ճանաչումից 0 բար։ Իմ ամբողջ ասելը որն է, որ Նիկոլ Փաշինյանը չունի քաղաքական թիմ 1 եւ չունի քաղաքական հայեցակարգ։ Որևէ բան չունի, մինչեւ մեկը մի բան ասում, մեկից հետո մի բան ասում, հենց տեսնում է տեղը նեղում, այլի գոռում է, Սերժ Սարգսյանն է մեղավոր, Ռոբերտ Քոչարն է մեղավոր, սա կդառնա Լևոն Տեր-Պետրոսյանն է մեղավոր, կհաստի մինչեւ կոմունիստներ, տենց կգնա։ Ինքը գնում է հին հռոմեական մեթոդով. Խրախճանք կամ տեսարան եւ հաց։ Հաց չի կարողանում տա, խրախճանք ու տեսարան ինչքան ուզես, այն խրախճանք է, էլի։ Մարդկանց ուղարկում են ամբողջ ժողովուրդը նստած հիմա ուղի եթերաներում, երկու փոքր խումբ ոստիկանները մեջտեղը իրար հետ բախվում են, նաներանը ասում մարդասպան, նաներանը ասում մարդասպան, ու սենց ապրում ենք։ Սա է մեր պետության երազանքը, սա է մեր երազած Հայաստանը, ախպեր ջան, եկել ես հայեցակարգ ներկայացրու, ուրիշին սևացնելով դու չես յուրեղանում, քեզ իշխանության բերել է ժողովուրդը, որպեսզի դու իրականացնես բարեփոխումներ։ Դու ես մի տարվա մեջ որևէ լուրջ բարեփոխում չես արել, որևէ լուրջ բարեփոխում։ Պարոն Շարմազանով, Նիկոլ Փաշինյանը իր հարցազրույցներից մեկում հայտարարեց, որ արդյոք մենք պատրաստ ենք յուրաքանչյուրս մեր չափով պատասխանատվություն կրել Արցախի հարցում, եւ ընդհանուր առմամբ այսպիսի ձևակերպում արեց, արդյոք մենք պատկերացում ունենք, թե որն է Արցախի լուծման տարբերակը, եւ դա կարող է լինել ոչ թե մեկ, այլ մի քանի տարբերակ։ Ինչու է հիմա խոսվում պատասխանատվության մասին։ Նիկոլ Փաշինյանը պետք է ինչ որ ասում է, դա քաղաքական ամբեղսունակություն է, քաղաքական իմպոտենցիա է։ Չի կարող քաղաքական գործիչը, քաղաքական ղեկավարը իր ուսերից լուծումը քսի ժողովրդի ուսերին։ Ախպեր ջան, դու պետք է քո լուծումն ար քո լուծման տարբերակները տաս։ Լևոն Տեր-Պետրոսյանը անկախ անից ես նրա քաղաքական հայեցակարգին Արցախյան հարցում կողմ եմ, թե դեմ եմ, մարդը գնաց Հայլուրի տաղավար, ինքը շնասին համար ընդունելի չէր ու շատերի համար, բայց ինքը այնքան համարձակություն ունեցավ, ինքը մի ժամվա ընթացքում իր հայեցակարգը ներկայացրեց Արցախյան հարցում։ Սերժ Սարգսյանն իրենն է ներկայացրել, Ռոբերտ Քոչարյանը իրենն է ներկայացրել, հանրապետական կուսակցությունը իրենն է ներկայացրել, հայ ղեկավարական դաշնակցությունը իրենն է ներկայացրել, ժամանակին ՀՀՇ-ն իրենն է ներկայացրել։ Հիմա Նիկոլ Փաշինյանի հայեցակարգը ո՞րն է, ասում եմ ժողովուրդ ջան, դուք ասեք։
Դա քաղաքական ամբողջությունն է, պատասխանատվություն դու պետք է կրես, քեզ են զայն տվել։ Դա նույն բանն է, վաղը ինքը ժողովրդին հարցնում է, ինչպեսի հարկային օրենսդիրք ընդունենք։ Հարցնում է, բայց ինչի՞ չհարցեմ, ժողովուրդ ջան, հարկային օրենսդիրք ընդունենք, թե չընդունենք, ինչպեսի հարկային օրենսդիրք ընդունենք։ Բայց մեր կուսակցությունների մասին օրենքը պետք է բարեփոխեմ։ Ուր է այդ կուսակցությունների մասին օրենքը բարեփոխված։ Իրենք ասում են, որ դեռ օրակարգում է եւ սահմանադրության փոփոխությունը, եւ անցումային արդարադատությունը, եւ կուսակցությունների մասին օրենքի փոփոխությունը։ Շատ շնորհակալություն Թարգելյանն է։ Ես ճանաչում եմ Նիկոլ Փաշինյան եւ նրա կողմնակիցների հիշողությունը։ Նիկոլ Փաշինյանը ասում էր, որ մինչեւ կուսակցությունների մասին օրենք չընդունվի, ազգային ժողովի նորոգությունները չեն լինելու։ Նիկոլ Փաշինյանը եւ ծրույցս աստիճանով որսեմ եզրափակեմ, բացի քաղաքական բռնաճնշումներ, բացի ատելություն, բացի ամբոխավարություն իրականացնելուց եւ սուտ քարոշչություն իրականացնելուց, այլ բան չի արել, դժբախտաբար, ինքը չունի օրակարգ։ Եվ դրա վառ վկայությունը նա է, որ մարդ պետության առաջնորդը երկու ասուլիս է տալի, կամ խոսում է, չգիտեմ ոնց ասեմ, սեքսապաթոլոգիայի մասին, որը ծաղելի է, էլի, կամ խոսում է նախկին իշխանությունների մասին, կամ էլ զբաղված է խորովածի փառատոններով, փախլավա ուտելով եւ տարբեր խրախճանքներով։ Սա է մտահոգիչը։ Ինք ի մոտ այնպեսի տպավորություն է, որ այս մարդը աշխատելու հավես չունի։ Իրան, հա, ինքը ուզում է հա դրայվի մեջ լինի, գնա քայլի, միտինգ անի, հեղափոխություն անի, հիմիլ Արցախում ուզում հեղափոխություն անի։ Այ ախպեր ջան, դու հո քայլող չես, դու երկրի վարչապետ ես։ Դու այլևս ընդդիմադրի լիզեր չես, դու երկրի վարչապետ ես, որի ուսերին է այս ամբողջ երկրի պատասխանատվությունը, դու պետք է գիշերցրեք աշխատես։ Սա է խնդիրը, իսկ ինքը զբաղված է ձևով, որևէ բովանդակություն չկա։ Պարոն Շահմազարյան, բայց արդյոք Փաշինյանն է ուզում հեղափոխություն անել Արցախում, նա ընդհակառակ այդ գրառմամբ գուցե եւ սաստում է մարդկանց, ովքեր որ փորձում են հակա հեղափոխություն։ Հասկացա, հասա Փաշինյանը ով է, որ որոշում է Արցախում մարդիկ, գիտենք օրինակ 1 տարի հետո ում ընտրեն նախագահ կամ ինչ-որսի կամ նույնը Հայաստանում։ Ինչ անշակում սա, ինքը իրավունք չունի նույնիսկ Հայաստանում սաստել, Հայաստանում եւ սաստելու օրենքը, կա օրենք, կա սահմանադրություն։ Եթե իրան թվում է ինքը ներոնն է, ինքը շփոթվում է։ Կա սահմանադրություն եւ Հայաստանում բոլոր գործընթացները, նաեւ Արցախում պետք է լինեն ըստ սահմանադրության։ Իսկ ըստ սահմանադրության խոսքի ազատությունը, բազմակարգությունը եւ ազատ կամարտահայտությունը պաշտպանված է եւ յուրաքանչյուր քաղաքացի իրավունք ունի խոսքի իրավունքի եւ գործունեության իրավունք, նույնիսկ հանցագործը, երբ որ դատավճիռ են տալիս, արդեն ասում են վերջի խոսքի իրավունք են տվել։ Նիկոլ Փաշինյանը այդ խոսքի իրավունքը սեփականացնելա միայն իր եւ իր թիմակիցների քայլիստների համար, իսկ նրանք, ովքեր որ չեն ծափարում իր քաղաքականությունը, ըստ իրեն խոսքի իրավունք չունեն։ Դա ժողովրդավարություն չէ, դա ուղիղ ճանապարհ է դեպի դիկտատուրա։ Եզրափակելով զրույցը, Արցախի եւ Հայաստանի միջև այս տարաձայնությունների մասին սկսվեց շատ խոսվել հենց այն ժամանակվանից, երբ որ Սերժ Սարգսյանն ու Ռոբերտ Քոչյանը փորձեցին Արցախում ավելի ակտիվանալ, ակտիվ դրսևորվել։ Ինչ նշանակում, այդ ակտիվ չէին։ Սերժ Սարգսյանն եւ Ռոբերտ Քոչյանը եւ արդարացրակ Արցախի բոլոր հերոսների, իմ կարծիքով, թիվ 1 խնդիրը Արցախի միջազգային ճանաչումն է, եւ նրանք իրենց կյանքով են ապացուցել, որ նրանք Արցախի խնդրի հիմնական ճատագովներն են։ Նրանք իրենց ընտանիքներն են ընդեղը։ Ասենք ես պետք է հիմի պատմեմ, Նիկոլ Փաշինյանը, ես, դու, մենք ուր ենք եղել, որ այդ մարդիկ պայքարեն Արցախի համար։ Այդ հերոսներն են պայքարել։ Այդ հաղթանակը իրենք են, ի՞նչ նշանակում ակտիվանան, բայց որ իրենք չակտիվանան, ով պետք է ակտիվանա։ Ով պետք է ակտիվ։ Մարդիկ, ովքեր որ բանում, ոչ թե Արցախի հարցում ակտիվանալ, այլ հենց Արցախում ակտիվանալ եւ այնտեղ իրենց գործունեության համար հիմք դնել։ Ուրեմն, ի՞նչ նշանակում, Սերժ Սարգսյանը Հայաստանի ամենամեծ ընդդիմադիր ուժի, դեֆակտո ամենամեծ ընդդիմադիր ուժի եւ դեյուրե ամենամեծ արտախորհրդանական ուժի ղեկավարն է։ Սա մեկ։ Երկրորդ ունի բազմաթիվ աջակիցներ Արցախում, նույնը Ռոբերտ Քոչայան ունի բազմաթիվ աջակիցներ։ Այսինքն ինչ թույլտվություն պետք է հարցնեն Նիկոլ Փաշինյանից, ով գնա Արցախ, ով չգնա։ Ես ուզում եմ ես Արցախի թեմա մենք եզրափակենք, ես այսօր բոլորին համերաշխության կոչ եմ անում։ Բոլորին։ Մենք իրավունք ունենք մտնել երկպարակությունների դաշտ։ Մենք իրավունք ունենք մտնել Սև ու Սպիտակի դաշտ։ Լինի դա Արցախի ու Հայաստան հարաբերություններում, թե լինի Հայաստանում հարաբերություններում ներքաղաքական։ Աստված մեզ խելք է տվել, որ մեր խնդիրները լուծենք խելքով եւ բաց երկխոսության եւ կորեկտության ու էթիկայի սահմաններում, այլ ոչ թե անձնական գորգորացների, թևեր կտրելու, հայհոյանքների ու ասֆալտին փռելու ճանապարհով, որին գնում է այսօրվա իշխանությունը։ Ես այսօրվա իշխանության Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ ստապության կոչ եմ անում։
ինքը եկել է սիրո եւ համիրաշխության լոզունգով, թող բարի լինի սեր եւ համիրաշխություն քայոզի ոչ միայն իր եւ իր ընտանիքի անդամների միջև կամ քաղաքական ընտանիքի, այլ բոլորի միջև։ Պատասխանատուն ինքն է, իրենից է շատ բան գալիս։ Գրառումը ոչ Բակու Սահակյանն արել, ոչ Սերգ Սարգսյանը, ոչ Ռոբերտ Քոչյանը, ոչ ես, ոչ էլ դուք, ինքն արել գրառումը։ Ինքը արել է, ինքն էլ կարող է այդ համիրաշխությունը քայոզել, որևէ խնդիր չկա։ Եվ կարծում եմ, որ մենք այսօր իրավունք չունենք ու երբևէ երկպարտակությունների գնալ։ Երբևէ, մանավանդ Արցախի հարցում։ Սա անթույլատրելի է։ Ով ինչ կլինի, ոնց կլինի, բոլորի իրավունքն է։ Ինչի Նիկոլ Փաշյանը ու Հավերժ վարչապետ չի մնալու, մի օր էլ ինքն է գնալու։ Բերեք ապրենք այնպես, որ վաղը մենք իր երեխաներին կարողանանք իր աշկերին նայենք, իր երեխաները մեր աշկերի, մեր երեխաները իրանց աշկերի, իրանք մեր երեխաների աշկերին, որպես մենք իրավ մենք ու ձեր չկա, ամոթ այս մենք ու ձեր ինքն ամացրել։ Ինչպես կա, հենց տեղը նեղում է Թալանչի, գողացող ախպեր ջան, ովքեր են Թալանչի, ներասա, թող դատարանի որոշումը լինի։ Մի տարի արդեն իշխանություն ես, քո նշանակածերի կողքի արդեն մեղադրվում է, մեկին կաշարքը ձեռը բռնեցին, Բարձրաճան Պաշտոնյան, մեկին էլ ԱԱՑ-ն ու ՀԿՑ-ն կամ դատախազությունը մեղադրում են կաշառակերության մեջ։ Ինչ ես ասում, հիմա մենք էլ քո ասենք, քանի որ դու այդ երկու Պաշտոնյան արդեն կաշարքի մեղադրանք ունեն, ամբողջ քո իշխանությունը կաշառակեր, հա՞։ Դա չի կարելի, չափ կա, սահման կա ամեն ինչին։ Ես թափության կոչեմ անում եւ համերաշխության։ Քաղաքական կուսակցությունները, քաղաքական ղեկավարները գալու եւ գնալու են, իշխանությունն ու ընդդիմությունը փոխվելու են, բայց համերաշխությունը ազգային ու պետականությունը դա բարձրագույն արժեք է, դա պետք է պահպանել։ Եվ հայ հոյանքը դա փաստերի բացակայության մասին է խոսում։ Այսօր, երբ որ Նիկոլ Փաշինյանն ու քաղաքական թիմը տեսնեն, որ իրանք փաստազուրկ են, փաստեր չունեն ներկայացնելու իրենց աշխատանքը, կամ բանավեճի քաղաքական մեջ չեն կարողանում փաստեր ներկայացնել, սկսում են հայհոյել։ Թալանչի, հեղափոխական, հակահեղափոխական, սև, սպիտակ եւ այլն, սա մանկապարտեզ է։ Ինձ սա հիշեցնում է 6-7 դասային տղու պահվածք, որը նոր ուզում է այն պատանեկության տարիքում ինքնահաստատվի։ Սա չի կարելի, սա չի սազում որևէ պետության ղեկավարի, առհասարակ քաղաքական կուսակցության նաև ղեկավարի։ Շնորհակալ եմ ձեզ համար։ Այսքաններ կհանդիպենք։